Այս փաթեթով Ղարաբաղը կարող է չլինել Ադրբեջանի կազմում։ Եւ պատասխանը հնչել, որ այո, կարող է, եթե Ադրբեջանը համաձայնվի։ So, ամբողջը այս թուղթ եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ամեն ինչը ձևակերպված է դրա տակ։ Էլ չեմ ասում, որ ձեր փաթեթը ինքը մի էջ չի, մի թուղթ չի։ Ինքը երեք թղթից է բաղկացած, եւ այդ երեք թղթի եւ այդ երեք թղթի բովանդակությունը ամբողջությունը, եւ այդ 2016 թվից եւ նաեւ գուցե նախորդող, հիմա չեմ մտաբերում, բոլոր փաթեթներում նախատեսված է եղել Լեռնային Ղարաբաղի այդ պահին գոյություն ունեցող կարգավիճակի լուծարում։ Լուծարում, որ պետք է այն ինչ որ բանը Սերժ Սարգսյանի դիվանագիտությունը ներկայացնում էր որպես հաղթանակ, Լեռնային Ղարաբաղի միջանկյալ կարգավիճակ, Լեռնային Ղարաբաղի միջանկյալ կարգավիճակը նշանակում էր, եւ դա թղթերից ակնհայտ երևում է, Լեռնային Ղարաբաղի այդ պահին գոյություն ունեցող համակարգի լուծարում, զրոյացում եւ զրոյից հայ-ադրբեջանական առավելագույնը նոր համակարգի ստեղծում։